Հորիզոնը շարունակում է աշխատանքը բարև ձեզ։ Վաղը ժամկետ դադարել են Արցախի մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանի լիազորությունները։ Նա այսօր հանդես է եկել ծավալուն մամուլի ասուլիսով։ Բեգլարյանը պարզաբանել է իր հրաժարականի պատճառները, նշել, որ դա պայմանավորված է Արցախի գործադիր իշխանությունում այլ պաշտոն զբաղեցնելու նախագահ Արայիկ Հարությունյանի առաջարկով։ Թե ինչ նոր պաշտոնի մասին է խոսքը, Արտակ Բեգլարյանը չմանրամասնեց, նշեց սակայն, որ ճգնաժամի հաղթահարման գործում ավելի օգտակար կարող է լինել իր աշխատանքը գործադիր իշխանությունում։ Ես թեև լքում եմ մարդու իրավունքների պաշտպանի դիրքը, բայց մարդու իրավունքների պաշտպանության դիրքերը չեմ լքում։ Ես գործադիր իշխանությունում աջակցելու եմ, նպաստելու եմ տարբեր խնդիրների լուծմանը, առաջին հերթին ինստիտուցիոնալ մեխանիզմներով, համակարգային լուծումներով։ Թվարկելով խնդիրները, Արտակ Բեգլարյանը նախևառաջ կարևորում է անվտանգային համակարգի ռիսկերի նվազեցումը, արցախցիների հոգեբանական ու տեղեկատվական անորոշությունը։ Մարդիկ պետք է հասկանան, ինչ է սպասվում իրենց, հասկանան, թե երբ կարող են կյանքի նորմալ հուն վերադառնալ, նորմալ տուն ու աշխատանք ունենալ։ Արցախցիների մի զգալի մասը հիմա անօթևան է։ Մեր հաշվարկներով մինչև 40,000 անց անօթևան է մնացել միայն ռազմական գործողությունների ու քաղաքական պայմանավորվածության հետևանքով օկուպացված տարածքների պատճառով, որոնց զգալի մասը արդեն Արցախյան Հանրապետությունում է։ Առաջնային է նաև հետպատերազմական տրավմաների հաղթահարումը, անհետ կորածների խնդիրը, գերիների վերադարձը։ Մինչ օրս գերությունից վերադարձել է 53 մարդ, իսկ 2-ը մահացել են ադրբեջանական բանտերում։ Ըստ Արտակ Բեգլարյանի հիմքեր կան ենթադրելու, որ նրանք սպանվել են։ Ի դեպ, 2-ն էլ տարեցներ են եւ մեկի մարմինը մինչ օրս չի վերադարձվել։ Անհետ կորածներից 40-ը քաղաքացիական անձինք են, նրանց մի մասը մեծ հավանականությամբ սպանված է, մյուս մասը գերի է եւ Ադրբեջանը թաքցնում է այդ փաստը։ Գերիների սպանության կամ թաքցնելու հետ կապված բոլոր փաստերը ուղարկվել են ռուս խաղաղապահներին։ Կոնկրետ դեպքերում հաջողություններ կան, բայց դեռևս ակնհայտորեն Ադրբեջանը թաքցնում է բավականին շատ գերիներ, կխուսափեմ թիվ նշելուց, որոնց մի զգալի մասը նաև տեսանյութերով են ապացուցված, որ իրենց մոտ են գտնվում։ Ընդհանուր առմամբ հսկայական փաստահավաք աշխատանք է իրականացվել Արցախի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի կողմից։ Բազմաթիվ զեկույցներ են կազմվել եւ ուղարկվել ադրբեջանցիների հայատյացության, անմարդկային վերաբերմունքի, դիակների խեղման, փոշտանգումների, գլխատումների մասին, նաեւ առանձին զեկույցներ քիմիական զենքի օգտագործման, Խազանչեցոց եկեղեցու եւ ընդհանուր առմամբ մշակութային վանդալիզմի վերաբերյալ։ Իսկ ինչ արձագանք կա միջազգային կառույցներից, որոնց հասցեագրվել են այդ զեկույցները։ Գլխավորապես լռություն է, գլխավորապես, բայց կոնկրետ դեպքերում կոնկրետ հետաքրքրություններ ցուցաբերվել են ու կոնկրետ միջազգային կազմակերպությունների, հատկապես ոչ կառավարական կազմակերպությունների հետ ես էլ անձամբ աշխատանք տանում եմ։ Օրինակ Human Rights Watch-ը, Amnesty International-ը եւ հանրահայտ մի քանի այլ կազմակերպություններ արդեն սկսել են այցելություններ կատարել կամ հեռակա հետազոտություններ կատարել։ Այդ այցելությունները պետք է շուտ լինեին, դեռ պատերազմի ժամանակ, նկատում է Արտակ Բեգլարյանը, նաև դժգոհում, որ որոշ դեպքերում միջազգային իրավապաշտպան կազմակերպությունները իրենց գնահատականներում զուսպ են եւ հարստական հավասարության նշան են դնում կողմերի միջև։ Հաջորդ հարցը քաղաքացիական զոհերի եւ տնտեսական վնասների մասին է։ Քաղաքացիական 60 զոհ կա, որոնցից 39-ը բուն ռազմական գործողությունների ընթացքում են սպանվել, իսկ 21-ը գերեվարվելուց հետո։ Վիրավորների թիվը 163 է։ Լրիվ կամ մասնակի վնասվել է 15,000 տուն, ընդ որում Ադրբեջանի տիրապետության տակ անցած տարածքների տները այս հաշվարկում չկան։ Վնասվել է շուրջ 4,000 ենթակառուցվածք, այդ թվում դպրոց, մանկապարտեզ, հիվանդանոց։ Նյութական վնասը խիստ նախնական հաշվարկներով կազմում է $2 միլիարդ, ինչը Արցախի համար հսկայական թիվ է։ Չնայած այս պայմաններին, հազարավոր ընտանիքներ վերադարձելու դեռ վերադառնում են Արցախ։ Արտակ Բեգլարյանը, ի դեպ, Արցախ վերադառնալու իր կոչի շուրջ շարքումները անտեղի է համարում։ Ոչ ոք իրավունք չունի մեղադրելու որևէ մեկին, թե ինչու չես վերադարձել հայրենիք։ Դա յուրաքանչյուր անձի ընտրության հարցն է։ Բայց ես անձամբ շատ կուզեմ, որ բոլորը վերադառնան հայրենիք,
հայրենիքը շենացնենք, զարգացնենք, իհարկե շատ ավելի դժվար է լինելու, քան նախապատերազմյան շրջանում։ Եվ ես իմ անձնական օրինակով դա անելու եմ։ Այնպես չի, որ ես կամ իմ ընտանիքի անդամները ավելի պաշտպանված կամ ավելի երաշխավորված են, քան մնացածը։ Հարց ուղղվեց նաև Ադրբեջանի նախագահի հայտարարությունների մասին, մասնավորապես միջազգային իրավունքի տեսանկյունից ինչքանով է հիմնավոր Ալիևի $50 միլիարդ պահանջը։ Ադրբեջանը տարիներ շարունակ մասնագետներ է հրավիրել, հետազոտություններ կատարել, փաթեթներ կազմել, բայց Բեգլարյանի կարծիքով այս գործընթացը նաև այլ նպատակ ունի։ Ակնհայտ է, որ սա գլխավորապես կիրառվում է քարոզչական նպատակներով, քարոզչական թեզ է ու մեր հասարակության ու մեր որոշում կայացնողների վրա հոգեբանորեն ճնշում գործադրելու համար է, միգուցե նաև քաղաքական բանակցություններում փոխզիջումների շեմը բարձրացնելու համար։ Բայց եթե խոսվելու է վնասների մասին, ապա պետք է խոսվի երկկողմանի վնասների մասին, ավելացնում է Արտակ Բեգլարյանը։ Այստեղ մեծ անելիք ունեն և Հայաստանի, և Արցախի իշխանությունները։ Արտակ Հովհաննիսյան, Հորիզոն։ Օրվա երկրորդ կեսից հետո մեկնարկել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող ընդդիմադիր 17 կուսակցությունների և նրանց աջակիցների հավաքը։ Հանրապետության հրապարակում տեղադրված հարթակից ելույթներ են ունեցել ՀՅԴ անդամ Գեղամ Մանուկյանը, Պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը, Հայրենիք կուսակցության խորհրդի անդամ Արա Սահակյանը և այլք։ Օհանյանը նշել է, որ պետական կառավարման համակարգում փորձառու մարդկանց կարիք կա, այնինչ նշանակումները արվում են ոչ փորձառության և մասնագիտական որակներից ելնելով։ Օհանյանը վստահեցրել է, որ իրենց պայքարը իշխանության համար չէ և ավելացրել, որ ինքը պաշտպանում է Վազգեն Մանուկյանի թեկնածությունը։ Կոչ է արել քաղաքացիներին բոլոր համայնքներում թեկուզ ինքնուրույն հավաքվել և տեսակետ հայտնել։ Օհանյանը նշել է նաև, որ կառավարության անդամները պետք է գան և հասարակությանը բացատրեն, թե ինչու են սահմանագծումը հապճեպ իրականացնում։ Իսկ Գեղամ Մանուկյանը տեղեկացրել է, որ ավելի ուշ իրենց հետագա գործողությունների մասին հայտարարություն են անելու։ Ես այսօր չեմ խոսելու պատերազմից, պատերազմի ելքը, ձախողումները ակնհայտ են այն ստորագրված փաստաթղթով, որը որ մեր համար շատ վատ փաստաթուղթ է, և այդ փաստաթղթի իրադրությունից դուրս գալու համար մենք մեծ ջանքեր պետք է ներդնենք, որպեսզի կարողանանք և առօրյան և հետագա մեր պետության զարգացումն ապահովենք, բայց միայն մեկ բան կարող եմ ասել. այս պատերազմում հայկական բանակը, արժանի հայոց գեներալները, արժանի հայոց հրամանատարներն ու զինվորները չեն պարտվել, պարտվել է իշխանությունը իր անգրագետ կազմակերպված գործողություններով, պարտվել է իշխանությունը իր կողմից ճիշտ չգնահատված ստեղծված ռազմաքաղաքական իրադրությունը և ուժերի և միջոցների ճիշտ չդասավորելով։ Մենք ունեցել ենք առաջի գծում 283 կիլոմետր կահավորված ինժեներական սարքավորումներ և միայն երկու վայրում մոտավորապես 20 կիլոմետրում է եղել ճեղքվածք, մխրճում հակառակորդի կողմից, և մենք պարտավոր էինք, և ես համոզված եմ, որ կարող էինք այնպես անել, որ այդ մխրճված հատվածում հակառակորդը չկարողանար խորանալ, հատկապես լեռնանատարային պայմաններում։ Եվ այս պահին, սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ իմ և ձեր բոլորի խոնարհումը արտահայտել արժանի հրամանատարների և արժանի զինվորների հերոսությունների առջև։ Այն մարդկանց, ովքեր որ իրենց քաջագործություններով այնուամենայնիվ պաշտպանել են և պահպանել են մեր ժողովրդի արժանապատվությունը, և եթե այսօր էլ հանկարծ անհրաժեշտություն լինի, անկախ ինչպիսի ղեկավարություն է, նրանք կարողանալու են մեր երկիրը պաշտպանել։
Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր առավոտյան Facebook-ում այսպիսի գրառում է արել. Ապագայի վերաբերյալ խոսակցությունը այսօրվա ամենակարևոր հարցերից է։ Նույնիսկ ընթացիկ հարցերի լուծման տեսանկյունից, որովհետև ցանկացած հարց ունի լուծման մի քանի տարբերակ, որոնց միջև երբեմն անհնար է ընտրություն կատարել, եթե չես կողմնորոշվել, թե ինչ ապագա ես տեսնում, ինչ ապագա ես ուզում կառուցել։ Հանրային քաղաքական դիսկուրսը, որ օր առաջ պիտի տեղափոխվի հենց այս հարթություն։ Ձերբակալվել է ազգային անվտանգություն կուսակցության նախագահ Գառնիկ Իսագուլյանը, քննչական կոմիտեից հայտնում են, որ Իսագուլյանը կասկածվում է ասուլիսի ընթացքում Հայաստանի Հանրապետության վարչապետի նկատմամբ քաղաքական եւ այլ հայացքներով պայմանավորված հրապարակային բռնության կոչեր հնչեցնելու մեջ։ Նախաքննությունը շարունակվում է։ Պաշտպանության նախարարության մոտ այսօր հավաքվել են քաղաքացիական նախաձեռնության անդամներ, որոնք նախարարից ակնկալում են պարզաբանումներ սահմանազատումների մասին։ Նրանք հարց են հնչեցրել, թե ինչու դեռ չի ստեղծվել սահմանազատման եւ սահմանների ճշգրտման աշխատանքները իրականացնող այնպիսի հանձնաժողով, որը որոշեր աշխատանքների մեթոդաբանությունը, քննարկեր մասնագիտական անհրաժեշտ բոլոր հարցերը։ Հավաքվածների կարծիքով հանձնաժողովի բացակայության պարագայում հնարավոր չէ կատարել ճշգրիտ սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքները։ Նրանք այդպիսի պարզաբանումների խնդրանքով բաց նամակներ են ուղարկել վարչապետի աշխատակազմ, ազգային ժողովի падգամավորին, արտաքին գործերի նախարարություն, պաշտպանության նախարարություն։ Սահմանագծման ու սահմանազատման համար անհրաժեշտ է ստեղծել հանձնաժողով, որտեղ ներգրաված կլինեն ոչ միայն ՊՆ ներկայացուցիչները, այլ նաև արտաքին գործերից մասնագետներ, ինչպես նաև գեոդեզիայից եւ քարտեզագրողներ, որոնք կկարողանան ճիշտ ձևով կատարել սահմանազատումն ու սահմանագծումը։ Ուզում եմ նշել, որ այս պահին թեպետ չի կատարվում սահմանազատում ու սահմանագծում, ինչպես մեզ բացատրում են, սակայն պետք է լինի բանակցային գործընթաց, որի արդյունքում կսկսվի արդեն հաջորդ փուլերը։ Սակայն այս պահին մեզ հավատացնում են, որ ամեն ինչ կարգին է, բայց մենք չունենք այդ վստահությունը, որ ամեն բան գնում է ըստ պայմանավորված, ըստ ճշտի։ Այս ժամին այսքանը, կհանդիպենք ժամը 20-ին։